Ուրա, ախտոն։ Հա՞։ Պոեզը ո՞ր փոփել։ Մեսա։ Այդ պոեզը գնաց, հա՞։ Հենա կանաչ։ Քաշ պոեզը գնաց դու։ Հա՞։ Հենա կանաչ։ Ողջույն, ողջույն, ողջույն։ Էնյանիկ, չէ՞։ Կարևոր մարդ չի մահացել։ Որիս։ Թևոսյան, այնա հարված Սենյանն է։ Թևոսյան։ Այս իրա հարվածն է, չէ՞, հայտա։ Լավը մեջ տեղում չի բան։ Հո։ Լավա շուտ նկատել եք։ Նկատի ես։ Այն ասել ես լույսը ծվել արդեն որ ես լիպրայս մասնեն, մի անգամից դեմ կպտել։ Ես պիտակ ավտոն։ Հա ես ավտոն։ Այնյանից է, տվացը։ Այսյանը ուղարը այանից է։
Ուրեմն ովքեր մտածել կապ չունեն, թող ճանապարհից դուրս գան, ճանապարհից մայթին կանգնեն, մենք էլ մեր գործողությունները կատարենք, լա։ Բայց խնդրում եմ, թե քո կապը 61 74-ին կապտո ասա մոտեցեք վրայ հերթի վայրը։